Անկեղծ ասած, ես չգիտեմ, թե այս ամեն ինչի վերջը ինչ ալինելու։ Ողջույն բոլորին, շատ ուրախ եմ, որ ինձ միացել եք, այսօր ձեզ ցույց եմ տալու իմ նոր գրքերը, որոնք գնել եմ, նվեր եմ ստացել, սրանցից որոշները դուք արդեն տեսել եք նախորդ վիդեոներում, վլոգերում հավանաբար, Instagram-ում եմ բոլոր գրքերը ցույց տվել, բայց ընդհանուր առանձնացված վիդեո իրենց համար դեռ չի եղել։ Եթե ես ճիշտ եմ հաշվել, այստեղ կա 33-34 գիրք, եթե դուք ուշադիր լինեք ու հաշվեք բոլոր գրքերը, ինձ մեկնաբանություններում գրեք, իսկապես այդքան էր թե չէ։ Ընդամենը 3-4 ամիս առաջ էր, որ ես վիդեո նկարեցի իմ նոր գրքերի մասին, որտեղ կար 38 գիրք, ու հիմա մոտավորապես այդքան էլ իմ պահարաններին ավելացել։ Այստեղ բոլոր գրքերը ինչպես միշտ բաժանել եմ մասերի, այն գրքերը, որոնք ես եմ գնել, որոնք նվեր եմ ստացել, նույնիսկ նվերներս են մասերի բաժանած, իհարկե կլինեն գրքեր, ինչպես նշեցի, որոնք դուք արդեն տեսել եք, բայց դրանց շուրջ ես շատ երկար չեմ խոսի։ Ու առաջին քարիակը, որ ուզում եմ ձեզ ցույց տամ, նեապոլիտանական քարիակն է, Էլենա Ֆերանտեի «Մայա գենիալնա պադրուգա»։ Այս գրքի առաջին հատորը ես արդեն սկսել եմ կարդալ, ու այստեղ նույնիսկ ստիկերներ դու կարող եք տեսնել, ինչ շատ է դուր եկել, ու ես արդեն կարամ ասեմ, որ ես գիրքը գերելու է իմ սիրտը, այս պատմությունը ամբողջությամբ գերելու է իմ սիրտը, իմ հոգին, ու եթե ընկերության թեման ձեր համար նույնպես հոգի հարազատ է, թե դուք ունեք տարիների, ել չեմ ասում տասնյակ տարիների ընկերներ, ինչպես օրինակ ես, ուրեմն այս պատմությունը ձեզ շատ կհուզի, ձեր սիրտը կմտնի։ Այսպես, հաջորդը, ուզում եմ ցույց տամ այն գիրքը, որ բավականին վաղուց էի գնել, երևի թե մի քանի ամիս առաջ, ու մտածում էի, որ հետաքրքիր դետեկտիվային պատմություն է ինձ սպասելու, բայց հերթական հիասթափություններ։ Լյուսի Ֆոլի, «Կվարտիրը в Փարիժը»։ Այստեղ գիրքը մեզ պատմում է Ջեսի անունով մի աղջկա մասին, ով գալիս է Լոնդոնից Փարիզ իր եղբորը տեսակցելու, բայց երբ հասնում է եղբորտուն, տեսնում է, որ ինքը չկա, ուղղակի անհետացել է, ու պետք է հասկանա, թե ինչ է տեղի ունեցել, ուր է իր եղբայրը, ու առասարակ ինչ տարօրինակ բան է կատարվում այդ շենքում, որտեղ եղբայրը ապրում էր։ Վաբշե ինձ դուր չեկա, ու վաբշե ի՞նչ աչում, չգիտեմ, մոռացեք այդ գրքի մասին, եթե անգամ տեսել եք կամ մտածել եք կարդալ, չանեք։ Հաջորդ գրքերը բարակ կազմով, Ֆրեդրիկ Բեկբեդեր, «Լյուբով ժվյոտ ի գոդըմ», սերը ապրում է 3 տարի։ Այս գիրքը երևի թե մի 15 տարի առաջ էր շատ պոպուլյար, նույնիսկ 15-20, ամբողջ աշխարհը իր մասին էր խոսում, նույնիսկ ֆիլմը նկարահանեցին, բայց հիմա ես կարդացի, հասկացա, որ սա ուղղակի հերթական հայփն էր, ընդհանեն հայփ։ Ոչինչ չկար այս գրքում, ու չնայեք նրան, որ այսքան ստիկերներ եմ կպցրել, սիրուն մտքեր կային, բայց գիրքը ինքնին դատարկ էր։ Ես մտածում եմ, այստեղ հարաբերությունների մասին կլինի, թե ոնց են մարդիկ հաղթահարում այդ երրորդ տարվա շեմը հարաբերությունների, ոնց որ շատերը ասում են, դա ինչ որ բարդ շեմ է, բայց չէ, ընդհանրապես սուղակի խմած մարդու բարբաջանք էր, ոչ մի հետաքրքրություն։ Pearl Buck, «Զիմլյա»։ Սա ամերիկացի գրողի կողմից գրված գիրքը, ով մեզ գրքում պատմում է Չինաստանի որոշակի ժամանակաշրջանի մասին, թե երբ է գրվել, հա, 1932 թվականին է գրվել, բայց թե որ ժամանակաշրջանի մասին, ես չգիտեմ, ու ասում են, որ շատ ազդեցիկ գիրք է, նույնիսկ ասում են, թե Pearl Buck-ը այնքան ազգացել Չինաստանը, չինացիներին, իրանց պատմությունը մինտալիտետը, որ չիմացող մարդ հետ է կարդա, կմտածի, որ հենց չինացու կողմից գրված ստեղծագործություն է, մեզ չէ, նա ամերիկացի էր։ Լեո Պերուց, «Յուդը տայնե վիչերի»։ Բոլոր դերևի գիտեք Լեոնարդո դա Վինչի ամենահայտնի կտավներից մեկի մասին, «Տայնը վիչերը»։ Այստեղ նկարը կտեղադրեմ, եթե ոմանք անծանոթ են։ Այդ նկարում պատկերված է Քրիստոսը և 72 առաքյալները իրենց վերջին ընթրիքի ժամանակ։ Այդ նկարի շուրջ այնքան առասպելներ, լեգենդներ, ասեկոսեներ, միֆեր կան ստեղծված, որ հաշվել ուղղակի հնարավոր չի։ Այդ նկարի մասին նաև խոսում է Դեն Բրաունը իր «Կոդ դա Վինչի» գրքում։ Այստեղ ոնց հասկանում եմ Լեո Պերուցը, մեզ հերթական անգամ ասում է այն գլխավոր վարկածը, թե այս նկարում Քրիստոսի և 12 առաքյալների կողքին պատկերված է նաև Մարիա Մագդալենան։ Թե ով էր Մարիա Մագդալենան, բոլորդ գիտեք, ու ասեկոսեները, լեգենդները, որ իր և Քրիստոսի շուրջ պտտվում են, նույնպես կարծում եմ ձեզ անծանոթ չեն, դրա համար չեմ խորանա, հետո որ կարդամ կպատմեմ, եթե դուրս եկավ, անպայման խորհուրդ կտամ։ Էլիս Ուոկեր, «Ցվետ պուրպուրնեի»։ Սա հերթական ծանր գրքերից է, բոլոր պաբլիկներում գրված է, որ սա կանանց իրավունքների ոտնահարման մասին է, ոնց հասկանում եմ ռասայական թեմաներ ստեղ բավականին կան,
ներկայացված, որովհետև գլխավոր հերոսուհին Սևամորթ է, ինքը փոքրուց բռնության է ենթարկվում իր հոր կողմից, հետո ամուսնու կողմից, երբ ամուսնանում է, ու էլ չգիտեմ իր գլխին ինչ է գալիս, բայց ոնց հասկանում, իսկապես շատ ծանր պատմություն ալինելու, պետք է երևի ուժերս հավաքեմ, նոր սկսեմ կարդալ։ Ես 14 թվականից բավականին ակտիվ կարդում եմ։ Ճիշտ առաջին տարիների ընթացքում տարվակտրվածքով մի 20 գիրք էր մոտավորապես, հիմա արդեն տարվակտրվածքով մոտ 80 գիրք եմ կարդում, 80-90, բայց բնականաբար քանակությունը դեռ չի ապահովում որակ, ու շատ հաճախ լինում են գրքեր, որոնք ես միգուցե լիարժեք չեմ կարողանում հասկանալ, այդ են գրքերն են, որոնք ժամանցային չեն, որոնք որ լուրջ ստեղծագործություններ են համարվում, ու իրենց պետք է կարդալ ոչ թե ուղղակի կարդալու ու գալիչկա դնելու համար, այլ հասկանալու ու ենթատողերը գտնելու։ Այդ հարցում ինձ հուսով եմ, որ կոգնի ես գիրքը, կակ չիտած ռոմանը, կակ պրոֆեսոր Թոմաս Ֆոստեր։ Այս գրքում հեղինակը մեզ պատմում է բոլոր քաղաքական կլիշեների մասին, արքետիպերի մասին, յուրահատկությունների մասին, ժանրային ինչ-որ ֆինտ ու ֆլուշկաների մասին, ինձ թվում է, թե ոնց պետք է անցնել այս կամ այն հետաքրքիր ու բարձ ստեղծագործությունները։ Իսկապես մեծ հույսեր եմ իր հետ կապում, որովհետև ես ունեմ գրականությունը, ավելի ճիշտ գրականությամբ իմ տարված լինելը հասնի ավելի բարձր մակարդակի վրա, քան ուղակի սիրողականն է։ Հաջորդը Ստիվեն Կինգն է և իր Դոլգը պրագուլկը և Բիգուշի չլավեք գործերը, որոնք ժամանակին ինքը գրել է Ռիչարդ Բախման կեղծանվան տակ։ Այս ստեղծագործներից մեկը կարծեմ Բիգուշի չլավեքը անտիուտոպիա է, ու նախորդ վիդեոյին, որտեղ անտիուտոպիաների մասին էի պատմում, այս գրքի մասին երկու բառ ասել եմ, բայց կկարդամ արդեն ավելի մանրամասն կհասկանամ, թե ոնցն է։ Մինչև հաջորդ գրքին անցնելը ասեմ, որ մի երկու շաբաթ առաջ ինձ գրում է իմ Instagram-յան ընկերներից մեկը, Էլզան, ու ասում է՝ «Դավայ համատեղ ընթերցանություն անենք»։ Ասում եմ՝ «Դավայ անենք թույն գաղափարամ»։ Հարցրի, թե ինչ գիրք առաջարկում, թե բարի կարդանք ML Rio-ի «Словно мы злодеи» գիրքը, որը ոնց որ թե նոր է վերահրատարակվել ավելի լավ թարգմանությամբ, Շեքսպիրից լիքը բաներ կան այստեղ, հետաքրքիր դետեկտիվային պատմություն, Dark Academia, դպրոցական ինչ-որ սենց ինստիտուտային մթնոլորտ, իհարկե դա ինչ ինձ հետաքրքրի, շատ պատվիրեցի Valverde-ից գիրքը եկավ ու անցանք կարդալու։ Ու արդյունքում սա եղավ ոչ թե մեր համատեղ ընթերցանությունը, այլ նաև մեր համատեղ հիասթափությունը։ Գիրքը ուղղակի դատարկաբանություն էր։ Չկարդակ։ Հաջորդ երկու գրքերը վերջերս Բուկինիստից գնացի, թույն զեղչերով։ Բուկինիստի ներքևի հարկում բաժին կա, որտեղ զեղչված գրքերն են։ Մի փոքր իրանք վնասված են, դրա արդյունքում գրեթե 50% Բուկինիստը զեղչում է։ Այդ դրա համար ես շատ եմ սիրում Բուկինիստի քաղաքականությունը։ Զանգակում նման բան չկա։ Այս երկու գրքերը ձեզ ցույց էի տվել նախորդ վլոգում, բայց ինչև եմ, Ստիվեն Կինգ, անո, իմ թմբլիկը, իմ պոնչիկը, 1230-ից ավել, գիրքը գնել եմ ընդամենը 5000 դրամով։ Իրականում Valverde-ում ինքը հենց այդքան էլ արժի, բայց այս հրատարակությամբ չէի գտել Valverde-ում։ Բուկինիստում առհասարակ Հայաստանում ես գիրքը 10000 դրամի սահմանում է, ու ինքը զեղչվել է 50%, գիտեք ինչի համար։ Ընդամենը այստակի մի փոքր քերծվածքների համար։ Ու վսյո, մնացած ամեն ինչ իր մեջ ուղղակի իդեալական է։ Это просто находка։ Ու մյուս գիրքը, իմ սիրելի Ուոլտեր Տևիսը, «Չլովեք, ուպավշին նա զեմլյու»։ Գիրքը գնել եմ։ Ինչքան եմ գիրքը գնել։ 2000, ուղիղ 2000 դրամ, ոչ դեռ ինքը Հայաստանում արժի 4700։ Ու Valverde-ում էլ եթե պատվիրի, կներ մոտավորապես 2000-ի սահմանում, բայց ինքը շատ վաղուց Valverde-ում չկա, հետևաբար էլի մեծ նախոտկա է։ Եկեք մի փոքր շեղվենք հայերեն գրքերով, քանի որ ես գիտեմ, որ իմ հետևորդներից շատերը հենց հայերեն գրքերն են շատ սիրում։ Առաջինը ուրեմն շահմարի առեղծվածն է, Մկրտիչ Սարգսյան։ Ես ինտերնետում փորփրեցի, գիրքը գրվել է 1982-86 թվականին, երկու տարբեր ինֆորմացիա հստակ չգիտեմ, բայց փաստորեն շատ վաղուց գիրքը այնպես ծնված չէ այդ ժամանակ, ասենք որ դուք պատկերացնեք։ Հիմա կարդում եմ ու ձերքի հետ վլոգ եմ նկարում Instagram-ում, մի գրքի վլոգ, այնպես մա հավես ռուբրիկա եմ ստեղծել, որ իմ դուրը շատ է գալիս, նաև ձեր դուրն է գալիս, այնպես որ եթե Instagram-ից բաժանորդագրված չեք, անպայման անցեք հղումով ներքևում նկարագրության հատվածում, որ կլինի, ու շուտով կտեսնեք այս գրքի վերաբերյալ իմ կարծիքը։ Հաջորդ Սադեթ Հեդայաթի Քորբու ստեղծագործությունն է, Վիպակը, Իրանացի գրողի, որ մեզ առաջարկել էր կարդալ Աշոտ Ստեփանյանը։ Աշոտ Ստեփանյանը մեր հայ ժամանակակից գրողներից է, ու մենք հանդիպել ենք իր հետ մեր Սարոյան գրքային ակումբի շրջանակներում։ Երևի թե հանդիպումը իմ այսքան ամիսների ընթացքում մեր տեղի ունեցած հանդիպումներից ամենասիրելիներից մեկը եղավ, շատ հավես էր, չնայած որ գիրքը բարդ էր, էքզիստենցիալ գրականություն էր պլյուս աբսուրդի ինչ-որ նոտաներով, շատերս չենք հասկացել, բայց քննարկում ուղղակի արտակարգ եղավ։ Հաջորդը Համլետ Առաքելյանը, Անմահների Ակադեմիան։ Համլետ Առաքելյանը մեր ժամանակակից
Չգիտեմ, ինչքանով ճիշտ կլինի անվանել գրողներից է, որովհետև կարծես թե ինքը մենակ էս գործը ունի, ամեն դեպքում ինքը հայտնի բլոգեր է, բլոգեր ու էլի, մի խոսքով, մեդիա պերսոնա, շատ վրոդի էտով, այստեղ Dark Academia է էլի, Young Adult, ինչ-որ fantasy նմանատիպ պատմություն, անցած վլոգում ես իր մասին էլի խոսել եմ, հետաքրքիր է ինձ, թե ոնց է մեր հայ ժամանակակից գրողի մոտ այս ժանրը ստացվել, դրա համար ուզում եմ կարդալ։ Ու հաջորդ գիրքը, որ գնեցի ընդամենը մի քանի օր առաջ, Էպիգրաֆից, Մետաղե երազներ, Քրիստիան Բատիկյան։ Այս գիրքը շատ վաղուց էի ուզում, որովհետև տարատեսակ պաբլիկներում տեսել էի, դրական կարծիքներ էի իր մասին լսել, բայց ոչ մի տեղ չկար, ոչ Զանգակում, ոչ Բուկինիստում, ու գիրքը գնելուց հետո բացեցի, իմ առաջին զարմանքը եղավ այն, որ այս գիրքը գրված է արևմտահայերենով։ Ես չգիտեմ ոնց եմ կարդալու, անկեղծ չգիտեմ, ես հասկանում եմ իհարկե ամեն ինչ, բայց շատ բարդ է գնալու։ Ու մոռացած եմ, ինձ շատ գերեց այն, որ այս գրքի մեջ գլխավոր հերոսու անունը Մարիա, Մարի, մի խոսքով, բնականաբար իմ համար դա շատ հոգեհարազատը։ Աստվածիմ, այսքան գիրք ցույց տվեցի, հələ որ գնումներս նույնիսկ չեմ ավարտել, չեմ խոսում ինչքան նվերներ ունեմ ներքևում։ Եկեք հիմա միասին բացենք այս 4 նոր գրքերը, որ ես ունեմ, անում ենք Ռասպակովկա։ Առաջին երկու գիրքը հենց այսօր տղաս գնաց Վայլդբերիսից բերեց, շատ վաղուց էի ուզում շարունակել Սառա Ջիոյի գրքերը կարդալ, որովհետև Սառա Ջիոն իմ համար գլխացավի դեղի պես մի բան է։ Նման այն զգացողության, երբ գլուխը սարսափելի ցավում է, բոլոր միջոցները կիրառում ես, թե ես խմում, սուրճ ես խմում, պարկում քնում, հանգստանում ես, գլուխը մերսում ես, ոչինչ չի օգնում, բայց դեղը խմում ես, ուզում ես ոնց հակամած, կամած այդ ցավը սենց անցնում, այս Սառա Ջիոնը իմ համար հեղինակներից է։ Կյանքի բարդություններից, խնդիրներից, վատ դրամատրությունից կտրվելու համար ես ուղղակի իրան եմ կարդում, իր գործերից երեքը արդեն ունեմ, կարդացել եմ ու շատ եմ սիրում։ Հա, ինքը պրիմիտիվ է, ինքը պարզ է, սենտիմենտալ է, սա կանացի գրականություն է, այստեղ պետք չի ենթատեքստ փնտրել, ամեն ինչ հենց մակերևույթի վրա դրված է, բայց լավն էլ հենց այդ է, որ երբեմն ուղեղին պետք է ուղղակի հանգստանալ առանց որևէ ենթատողերի։ Ինչ սիրուն է։ Հաջորդ հեղինակը Կարեն Ուայտն է, ով նույն Սառա Ջիոյի տիպի հեղինակ է։ Սառա Ջիոն ու Կարեն Ուայտը, նույնիսկ եթե նկատեք, իրենք նույն տիպի աֆարմլենիայով են հրատարակվում։ Իրենք համարվում են նույն ժանրի, նույն տեսակի հեղինակներ, բայց Կարեն Ուայտից դեռևս ոչինչ չեմ կարդացել։ Soft touch-ը։ Հաջորդը ուզում եմ ձեզ ցույց տամ իմ գրապահարանի հավանաբար ամենամեծ գրքերը, այս փամփլիկները, Սամ Յանագի խառանը։ Ֆու, առանցնացրի հազիվ իրարից։ Ստվածին ինչ սիրուն է, վասա։ Խանյա Յանագի խառան ամերիկացի գրող է, եթե չեմ սխալվում, իր առաջին գործը Լյուդի Սրիդիդիրև և ես կարդացել եմ, շատ ունիկալ ստեղծագործություններ, ես միջև այսօր մտքերով վերադառնում եմ գրքի մոտ։ Այս գիրքը ասում են, որ ուղղակի ապակի է, սուր ապակի, որ ճղում է բոլորի սրտերը, արունոտում է մի քանի ընկերների ու իրենց կյանքի մասին է։ Դա Սամովը Ռայը, իր վերջին գիրքն է։ Գիրքը գիտեմ, որ երեք մասից է բաժանված։ Հա, ես ճիշտ էի, առաջին պատմությունը տեղի է ունենում 1893 թվականին, երկրորդը 1993 թվականին և երրորդը անտիուտոպիայի պես մի բան է, որ ապագայում է 2093 թվականին։ Թե ինչով են կապված այդ պատմությունները իրար հետ կամ արդյոք կապված են թե ոչ, ես կիմանամ իհարկե կարդալուց հետո, բայց առաջինը կկարդամ Մալինկա Ժիզնյով։ Անբոքսինգն էլ ավարտեցինք, հիմա կարանք անցնենք արդեն նվերներին։ Հիշում եք, մի երեք ամիս առաջ մատ վլոգ էի տեղադրել, որտեղ ես Ալիսը ու Լուսին հանդիպել էինք սրճարանում ու Լուսին ինձ գիրքեր նվիրել, գրքեր ավելի ճիշտ 6 գիրք, որտեղ ինքը գնում էր Եվրոպա։ Առաջինը Մարկ Լևինը, կարդացի ու դուրս ընդհանրապես չեկավ, շատ դատար գիրքեր իմ համար։ Հաջորդը Կեն Ֆոլետ, Ապաստներն ասլեստվա, պատմական դետեկտիվը։ Դանտե Ալիգիերի, Բաժեստվինը կոմեդիա, ինձ թվում աստեղ ներկայացնելու նույնիսկ ոչինչ չկա, սա ուղղակի մաստրիլա։ Աննա Գավալդա, Պրոստը վմեստի, հերթական սիրային պատմությունը պետք է լինի։ Ջորջ Մարտին, Պուտիշեստվիա տաֆը, այստեղ պատմվածքներ են, ֆանտաստիկ ժանրի պատմվածքներ, ու Ջոն Գոլսուորսի Սագա ա Ֆորսայթը, խնդրեմ իմացեք ստեղ նայեք, ես խափեցի երևի, թե որ ասեցի Ստիվեն Կինգի գիրքն ամենահաստը, հա՞։
Հա, ճիշտ աստեղ 1372 է ջան, ու ինքենքան ծանր եմ։ Հաջորդ գրքերը իմ ընկերների կողմից են, վերջում թողել եմ իմ ամենասիրելի նվերները։ Ես լիովին պնյումայտի աչում եմ։ Ուրեմն առաջին գիրքը ինձ նվիրել է իմ անգլերենի ուսուցիչը Թադը, Ջորջ Օրուել, Դոչ Սվիշենիկը։ Օրուելին ես շատ եմ սիրում, այս գրքի մասին այնքան լավ ոճիվներ եմ լսել, շատ ակրկիր յուրահատուկ թեմա ունի իր մեջ։ Պատկերացրեք քահանայի աղջիկը, ով բնականաբար նույնպես հավատում է Աստծուն, հավատացյալը, հա, մի օր իր այդ եսիմին չա տեղի ունենում, հավանաբար ինչ-որ վթար, ինչ-որ դեպք, ու ինքը կորցնում է իր հիշողությունը։ Հիշողության հետ մեկտեղ ինքը կորցնում է նաև հավատը։ Ու իմ համար այնքան հետաքրքիր է այդ թեման, ինչքան է կապված հավատը բանականության հետ։ Այսինքն ստացվում է հավատը սովորական մեխանիկական մակարդակի վրա դրված երևույթ չի, ոնց որ հիշողությունը կորցնելուց հետո մարդիկ միևնույն է հիշում են, չէ՞, ոնց կուլ տալ, ոնց ծամել, ոնց շնչել, բայց հավատը այդպեսին չի, ու ահա որ հետաքրքիր է, թե ինչ է լինելու վերջում այս աղջիկա հետ։ Հաջորդ երկու գրքերը ինձ Դինեչկան նվիրել, որ եկել էր Բելգիայից, անցած բլոգում ձեզելի ցույց եմ տվել, առաջինը Լուիս Ալբերտո Ուրեա, Դոն Պատշիխ Անգելով, սա մոգական ռեալիզմ է, ենթադրում եմ տիպիկ մարկեսյան ռեալիզմ է լինելու, որովհետև հարավամերիկյան է, և Կորմակ Մակարտի Դարոգը, այս գիրքը ինձ Դինան գնեց Բուկինիստից, էլի անտիուտոպիա, Ռիշադ Նուրի Գյունտեկին, Կարալյոկ Պտիչկա Պևչե։ Սա թուրք հեղինակա, շատեր դևիկը հիշեք են ուսնական թվականերին կար տենց մի սերիալ, Կարալյոկ Պտիչկա Պևչե, ու մի 5-6 տարի առաջ նոր սերիալ են նկարահանում թուրք հայտնի դերասաների մասնակցությամբ։ Շատ սիրուն սերիալեր իրականում, բայց ես չնայեցի, որովհետև շատ ձգձգված էր, իմ դուրս չեկավ, բայց գիրքը ուզում եմ կարդամ, Պիրովա Իստոչնիկը, անոնք ինքնքան սիրուն է, ինքան հաճելի է, ու բավականին մեծ սիրո պատմություն է իրան, համարում են հերթական քամուց քշվածները, այլ թուրքական քամուց քշվածներն են, կարդանք տեսնենք ինչպեսին կլինի։ Ու նվերներից վերջին Քարիակը, իմ ամենասիրելի նվերները, իմ հոգու համար ամենաթանկ նվերները, Էմմա Բյորստել, Տրե Մարնոկ, Ժիզնь, լյուբովь и секреты в прибрежной корнуэльской деревушке. Սիրուն պուպուշ ամառային պատմություն, որ ես սկսել եմ, թողել եմ կիսատ, մինչդեռ անցած ամիս դեռ պետք է ավարտած լինեի։ Այս պատմությունը մամայի եւ իր աղջկա մասին է, ովքեր տեղափոխվում են փոքրիկ անգլիական քաղաք, բայց այդտեղ ոնց որ թե իր աղջկան ինչ որ բան ապատահելու, իր մոտ ինչ որ հիվանդության նշուններ են արդեն հայտնվում, բայց չգիտեմ թե կոնկրետ ինչ է լինելու։ Հաջորդ երկու գրքերն միևնույն հեղինակին են պատկանում, Արտուրո Պերես Ռևերտե, Կլուբ Դյումա Իլիդեն Ռիշելիե և Կոժը դլյա Բարաբանը։ Երկուսն էլ շատ ակրքիր, կիսա դետեկտիվային, կիսա պատմական, կիսա արկածային գրքեր են, ու իմ ամենասիրելի գրքերից մեկը իմ գրապահարանում Թեոդոր Դրայզեր Ամերիկանսկայա Տրագեդիա։ Գժվում եմ Դրայզերի համար, բոլորիդ հազար անգամ դրա մասին ասել եմ, ու իդեպ չմոռանաք, որ իմ նախորդ վիդեոյում, որտեղ անտիուտոպիաների մասին էի պատմում, ես խաղարկում եմ Դրայզերի գիրքը։ Թե ով է հաղթելու այդ գիրքը, կիմանաք հաջորդ վիդեոյում, այժմս վլոգա դուրս գալու, այդ վլոգի ժամանակ արդեն կիմանաք, թե ով է ստանում այդ գիրքը։ Հուսով եմ վիդեոն ձեզ դուր եկավ, եթե գրքից որևէ մեկը կարդացել եք, ունեք կարտիկ, գրեք, ինչ շատ ակտիվ եմ ոմանք կարդամ, կքննարկենք ամեն ինչ, ու կհանդիպենք մյուս վիդեոյի ժամանակ շատ շուտով, ձեզ ամենալավ գրքերն ու ֆիլմերը։ Առայժմ.